Ազգային ժողովի մեծարգո նախագահ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, երեկվանից մենք այս կազմով տարբեր ձևաչափերով մի քանի անգամ հանդիպումներ և քննարկումներ ենք ունեցել և քննարկման առարկան եղել է հայ-ադրբեջանական սահմանի արևելյան տեղամասերից մեկում ադրբեջանական զորքերի կողմից ներխուժման փաստը Հայաստանի Հանրապետության տարածք և այսօր մեր նիստի նպատակը երեկվանից մեր քննարկումները ամփոփելն է և նաև մեր հանրությանը ամբողջական տեղեկատվություն տալը տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Մինչ այդ ուզում եմ ընդգծել, որ ես որոշում եմ կայացրել Արշակ Կարապետյանին ազատել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից և այդ պաշտոնում նշանակել Սուրեն Պապիկյանին, ով զբաղեցնում է այս պահին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոնը։ Այս որոշումը կայացվել է Երևանից ծավալվող իրադարձությունների վերլուծության արդյունքում։ Ես պարոն Կարապետյանին առավոտյան հրավիրել եմ և շնորհակալություն եմ հայտնել պաշտպանության նախարարի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար, ասել եմ, որ գնահատում եմ կատարված աշխատանքը, բայց այս պահին իրադրությունը ինձ հանգեցրել է որոշման, որ պիտի պաշտպանության նախարարի փոփոխություն տեղի ունենա։ Այսօր մենք նախ կլսենք գլխավոր շտաբի պետի զեկույցը պարոն Դավթյանի ստեղծված իրադրության և ընդհանուր առմամբ օպերատիվ իրավիճակի մասին, նաև վերլուծություն կանենք իրավիճակի և մի քանի ուղություններով կփորձենք որոշում կայացնել Հայաստանի Հանրապետության անվտանգության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պաշտպանության ուղղված մեր գործողությունների վերաբերյալ։